Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահներ Իլհամ Ալիևը եւ Ռեջեփ Թայիպ Էրդողան այսօր ժամանել են Արցախի օկուպացված Շուշի քաղաք։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունները հանդես են եկել հայտարարությամբ դիմելով միջազգային կառույցներին, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությանը, զսպելու Թուրքիայի ագրեսիվ նկարտումները, որոնք հղի են նոր վտանգներով։ Էրդողանի անհրավեր այցն Արցախի բռնազավթված տարածք, մասնավորապես երբեմնի ծաղկում մայրաքաղաք Շուշի, մենք դիտարկում ենք որպես սպառնալիք և ուժի ցուցադրման նոր փորձ։ Դա Բաքվում ռազմավարի պուրակի բացման շարունակությունն է, որը ենթադրում է հետպատերազմյան շրջանում հայ ժողովրդի նկատմամբ հոգեբանական և բարոյական նոր ճնշումների որդեգրում։ Էրդողանի սադրիչ գործողությունը տարածաշրջանում Ռուսաստանի խաղաղապահ գործունեության ձախողման փորձ է, փխրունկայնությանը հարվածելու դիվային ծրագիր, մասնավորապես ասված է ազգային ժողովի խմբակցությունների հայտարարությունում։ Թեմայի շուրջ Արցախ լրատվականը մեկնաբանություն է խնդրել Արցախի Հանրապետության նախագահի արտաքին հարաբերությունների հարցերով խորհրդականից։ Ինչու է թուրքական աշխարհի համար Շուշին դարձել այդքան կարևոր, պատասխանում է Նելի Բաղդասարյանը։ Շուշին մինչ 44-օրյա պատերազմի ընթացքում և դրանից հետո դարձել է ոչ միայն ադրբեջանական ամբողջ քաղաքականության առանցքը, հաստատի դարձել է նաև թուրքական հարաբերական տարածաշրջանային քաղաքականության առանցք, այսինքն Շուշին այս առումով ապահովված խորհրդանշական բնություն։ Եվ Էրդողանի այցով փաստորեն հաստատագրվեց թուրքական ազդեցություն ոչ միայն Արցախում, այլ նաև Հարավային Կովկասում։ Սա վերջին 1 տարում Թուրքիայի գործունեության քայլերի ամրագրումն է։ Եվ Էրդողանի այցի արդյունքում նախատեսվում է գլխավոր հյուպատոսության բացում հենց Շուշիում։ Սա նաև թուրքական ազդեցության արմատականացման ցուցիչն է, մասնավորապես սկսած 1991 թվականից Ադրբեջանի բոլոր վարչակարգերը պայքարում էին թուրքական ազդեցության աճի դեմ։ Այսօր մենք հաստատի տեսանք, որ Ադրբեջանն այն արմատավորելու հերթական քայլը կատարեց, այսինքն թուրքական ազդեցությունը շարունակում է արմատավորվել։ Սա նաև հասկանալի է, քանի որ Թուրքիան սրա համար բարձր ֆրկագին է վճարել, որովհետև 44-օրյա պատերազմում առանց Թուրքիայի մասնակցության Ադրբեջանի գրանցած վերջնարդյունքը ընդհանրապես հնարավոր չէր անգամ պատկերացնել։ Եվ բացի դրանից այսօրվա օրակարգում նրանք ունեն նաև փակ հանդիպումներ, և ես ենթադրում եմ, որ այստեղ քննարկվելու են շատ կարևոր հարցեր հենց տարածաշրջանային նշանակության, որոնք բնականաբար մեզ համար վտանգ կարող են ներկայացնել, և Շուշիի կարևորությունը Թուրքիայի հերագնա ռազմավարական նշանակության դիտարկումներում նշանավորվելու է Ադրբեջանի և Թուրքիայի միջև համագործակցության մասին նոր պայմանագրով, որ ունի Շուշի հռչակագիր անվանումը։ Եվ այստեղ հատկանշվելու են այն բոլոր կետերը, որոնցով Թուրքիան իր ներկայությունը ապահովելու է հայկական բռնազավթված տարածքներում, մասնավորապես տնտեսական ներկայացվածությամբ վերահսկելու է տարածաշրջանը։ Եվ հատկանշական է, որ նախորդին Բրյուսելում ՆԱՏՕ-ի այդ խորհրդաժողովի ընթացքում պրեսկոնֆերանսի ժամանակ Էրդողանը իր դերը Լիբիայի և Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտում զուգահեռել էր։ Տեսեք, մենք խոսում ենք թուրքական ազդեցության աճի մասին, ինչպես Ադրբեջանում, այնպես էլ Ադրբեջանի կողմից բռնազավթված հայկական տարածքներում, ինչպես նաև ամբողջ Հարավային Կովկասում, բայց մյուս կողմից ենթադրելի է, որ այդ աճող ազդեցությունը հնարավոր է նաև զսպումներ ունենա հենց Ադրբեջանի կողմից։ Մենք որպես այդպիսի առաջին քայլ տեսանք հենց Գորշ գայլերի դպրոցի դեպքի հետ կապված, և պետք է ասել, որ այս զարգացումները կարող են նաև հետագայում շարունակություն ունենալ այլ դեպքերի ձևաչափով։ Կարծիքներ կան նաև, որ սա ռուսական ազդեցությունը նվազեցնելու փորձ է, ինչ կասեք այս կարծիքի շուրջ, համամիտ եք։ Բնականաբար այո, Թուրքիայի ամբողջ հարավկովկասյան տարածաշրջանային քաղաքականությունը ուղղված է ռուսական ազդեցություն նվազեցնելու և հենց խաղաղապահության դերը նշանակելու, ուղղված նրանք բազմաթիվ քայլեր կատարեցին 44-օրյա պատերազմից հետո, բայց ամեն դեպքում սա իհարկե սառը պատերազմի տրամաբանական հակասություն է երկու երկրների միջև, Թուրքիայի և Ռուսաստանի միջև, որոնց նպատակը բնականաբար Հարավային Կովկասում տարածաշրջանային ազդեցության հասնելն է։